Մեր օպոնենտները մեզ փորձում են բացատրել, ինչ կարևոր է կրթությունը, որպեսզի դուք հասկանաք, մեջքի հետևում այն դպրոցն է, որտեղ 50 տարի դասավանդել է պապս, որտեղ 30 տարի աշխատել է որպես անգլերենի ուսուցչուհի տատիկս եւ մայրս է դասավանդել, եւ մեր ընտանիքի ամենօրյա կյանքը ու բոլոր պատմությունները կապված են դպրոցի հետ, քանի որ ուսուցիչների ընտանիք ենք։ Դպրոցը վերակառուցվել է 20 տարի առաջ եւ կարծում եմ կարիք չկա մեզ բացատրելու, թե ինչքան կարեւոր է կրթությունը եւ ինչքան կարեւոր է դպրոցաշինությունը։ Ինչ ենք մենք ուզում պատմել եւ հասկացնել, որ չնայած բոլոր այս ներդրումներին, որ մենք արել ենք մեր համայնքներում մեծ սիրով,